Pariu Sireli, Herostatidov, Pariu Sireli Korzengerner, Yeterum e hamegarvot chagi het. Aisor patestelu yenk tetumov jash, vore merdan jasherit amena hameg jasherit megne, yes shatem sirum. Patrastum e miran gokh gam printse pilav em patrastum gam. Bulgore pilav gam grechkai pilav. Իսկ այսօրը պատրաստումսի համար ասեմ ձեզ մեզ ինչ պետք է, այստեղ տեսնում եք մոտավոր 3-ից 4 բաժակ թթում ունեմ, որը մաքրել եմ, գեվել եմ, կտրատել եմ, այստեղ 1.5 բաժակ սիսեր, ունեմ մի բաժակ լոլիկ, ունեմ 1.5 ճաշի գտալ գարնիր բղբեղի մածուկ, ունեմ մի քանի հատ ծխտոր, որից գես օգտագործելու եմ սկիզբից հոտե առաջ ժամանակ, և գեսներ ամենավերջում ավելացնելու եմ, այստեղ ունենք մոտավոր 2 լիմոնի հյութ, Եվ ուստեղ ունենք անանուխ, այսինքն անուխի փոշի։ Անշուշտ աղ բղբեղ եւ ցիտաբտրից հետո օգտագործելու ենք։ Իսկ ո՞նց ենք սկսում։ Սկսում սոթե ենք անելու կամ տապակելու ենք մեր թթումները մի քիչ սխտորով եւ աղով եւ բղբեղով։ Մի քիչ հետո արդեն սկսում ենք ավելացնել սիսերը, հետո լոլիկը, հետո բղբեղի մածուկը, լիմոնի հյութը եւ այլն, եւ ամենավերջում իրա վրա չուր ենք ավելացնելու։ Չուր ավելացնելուց հետո մի 10 րոպե 15 րոպե մաքսիմում թողում ենք, որ ինքը ավելի եփի եւ ինքը ճրիկ ճաշատարնում։ Շատ համով, շատ հեշտ պատրաստվող, շատ օգտակար եւ այս մեր winter time, այսինքն ծմերվա օրերին շատ տաքուկ համեղ ընտանեկան ճաշ։ Սկսենք։ Սկսում ցետով դապակելու եմ։ Մի թեթև ցետ ավելացնեմ եւ արդեն միացնեմ։ Միջև դականը արդեն կսկսենք համեմունքները ավելացնել։ Պատրաստենք աղը եւ մի քիչ սև պապիա։ Ավելացնում եմ աղ։ Ավելացնում եմ բոբեղ։ Միաթ խառնում եմ։ Եվ արդեն կարող ենք սխտոր ավելացնել։ Քիչ տաբագում ենք, որպեսզի սխտորով ինքը համեմվի։ Հետո այս մնացած սխտորները վերցնում ենք դնել։ Շատ համով ճաշ է։ Ես անձնապես շատ եմ սիրում։ Այսօր ես բուսական տարբերակն եմ պատրաստում, բայց մենք կարող ենք միսով էլ պատրաստել, որովհետև միսովը ավելի ժամանակ կարմեր մեզանից, ես ուզեցի ես անեմ այսօր։ Կարող ենք սիսերը ավելացնել։ Տապակում ենք, ավելացնում եմ լոլիկը, ես թարմ լոլիկ եմ ավելացնում, բայց եթե գուզեք լոլիկի մածուկ կամ լոլիկի խույս էլ կարող եք ավելացնել, շատ հանգիստ, ավելացնում եմ բղբեղի մածուկը, նով խառնում եմ, Այս բոլոր համեմունքներով տապակում ենք, ինչ լավ հոտեր կան լիմոնի հյութը։ Ստեղ ես չուր եմ պատրաստած, որպեսի ամեն ինչ հավաքել ես հետո չուր ավելացնեմ։ Եվ թողում եմ երա։ Երալուց հետո մի 10 րոպե 15 րոպե պետք է եփենք, որպեսզի թթումը լավ փափկի։ Ուհ։
Հիմա ինչ ենք անում։ Մի 5 րոպե առաջ որ մարենք, պետքա վերջի սխտորներ ավելացնենք եւ անոխը։ Այսինքն կարող եմ ես ճզմել սխտորները։ Եվ վերջում ավելացնել։ Շատ հեշտ ճաշ է։ Մեկ-մեկ այսպիսի ճաշար ես չեմ անում մեր եթերում, բայց որովհետև ինքը հեշտ ճաշ է եւ Հայաստանում միշտ գտնվող է թթում օրինակ եւ դու ներկան կարողա չգիտեմ տենց բաղադրադոմս գոյություն ունի, կուզեմ իմանան որ պատրաստ են եւ այլն։ Ավելացնում եմ մաղը։ Ավելացնում եմ անուխը։ Այ, շատ անուշ է։ Եվ արդեն սխտը։ Թուք չգիտեք տենց ինչ համով ճաշի հոտ կա մեր տուն։ Մի քիչ էլ եմ թողում, որպեսի եփի եւ ես ամեն համերը իրա մեջ վերցնի եւ ցույց տամ ես այդտեղ արդեն հնդկացավարը։ Ես արդեն պատրաստել եմ։ Դե մենք ընդհանրապես բուլգուրե պիլավ կամ պրինցե պիլավ ենք ուտում, այսօր ուզեցի հնդկացավարով ուտենք։ Այսպիսի ապսեներու մեջ եմ հավաքելու։ Այսօր առանցին եմ դնելու, այսինքն սուպիկով ճաշը կամ աբուրի մեր թթումով ճաշը առանցին, մեր փիլավը առանցին։ Եվ մեր ճաշը։ Այդ ինչպես է սիսեր, սխտոր, թթում, չուրը շատ համով։ Մարդկա գիտեմ, որ գիտրոնի հյութով շատ չի սիրում կամ շատ թթուն չեն սիրում, կարող եք դուք լիմոնի քանակը քիչացնեք, ավելի քիչ տնեք։ Լավ։ Այսօր էլ ունենք հոյակապ թթումով ճաշ։ Միան պետք է թթում, որը կեղվում ենք, կտրատում ենք եւ մի քիչ սիսեր, մնացածը արդեն դունը կա՝ լոլիկ, լոլիկի խույս կամ բղբեղի խույս եւ սխտոր եւ անանուխ։ Այս բաղորերին կամ սարորերին կարող եք պատրաստել եւ այս տաքուկ համով ճաշիկը վայելել ձեր ընտանիքի հետ։ Եթե պատրաստեք, անպայման ինձ կգրեք, եթե հավանել եք։ Ցտեսություն։